Ես Դավիթ Գյուրջինյանին ճանաչում եմ դեռևս Սևանի դպրանոցի ուսանողական տարիներից։ Եվ գիտեմ ինքը ինչքան հայրենասեր մարդ է, գոնե դասասեղանի առջև։ Եվ ուսամ դռները բացեցին։ Պարոն Գյուրջինյան, այստեղից չեն գնա, մինչև դռները չբացեք։ Հիմա վստահ եմ, ուղի եթերով էլ նայում եք, եթե նաև ասելիք կունենաք դժգոհություն կամ որևէ բան, կարող եք խոսել մեզ հետ, ինչպես միշտ արել եք։ Հիմա բացա դուր ապրես Հայկույ ջան, բոլոր ովքեր են ստեղ են ուսանողները, ներսի մարդ կա մնացած, բանտարկված կա, բանտարկվածներին ազատություն, Պարոն Գյուրջինյան, նայում եմ ձեզ, հիմա դուք վստահաբար ո՞րն է ուղի եթերով գնում, վստահաբար դուք հիմա ուղի եթերով նայում եք ինձ, տեսնում եք, աչքերիս մեջ նայելու կոչումն ունեք, ես պային, անձնապես եմ ասում, մոռացեք մնացած բաները, վստահ եմ, որ կլսեք, դռները բացել կտակ, եւ այսպիսի բռնություն չեք գործադրի դեմոկրատական ժողովրդավար Հայաստանում, ձեր արածը սխալ է, ուղղակի սխալ, եթե դուք տեղյակ չեք, հիմա տեղեկացում են, եթե տեղյակ եք եւ դուք եք թելադրել, ուրեմն դատապարտում են ձեր արածը, եւ հիմա էլ եմ ասում, երբ որ տեսնեմ աչք առաջ կել կասեմ, այնպես որ մի արգել եք երեխեքին, ուսանողներին մի արգել եք իրենց ինքնարտահայտություն ունենալը, դուք չեք ուզում անհամաձայնություն հայտնել այն արժեքների, կորուստների նկատմամբ, որոնք դուք քարոզել եք, թույլ տվեք թող ուսանողները իրենք անեն, այսքանն եմ ասում։ Այո, եթե որևէ բան է չուղարկեք, որևէ խոս չուղարկեք ինձ որևէ ձևով, ուրեմն նշանակումը վախեցակ, բարիս բունի մաստով, եթե խոսենք։ Դասավանդել են իմ հետ չեմ առանում։ Այո, ես նրանց ես հարցի դարձի չէ, ես ինչ եմ, բա ինչ
Լավ, ես ուզում եմ արձանագրենք, ասում եք, ես ուզում եմ արձանագրենք, որ փաստացի Բրյուսելի պետական համալսարանի դասախոսի եւ ուսանողի եւ միջազգացումների մուտքը այս պայմանությամբ փակ է, եւ մենք չենք կարողանում գործել համալսարան։ Սա ոչ այլ ինչ է, քան իշխանության կողմից գուհական համակարգի հետևողական եւ պարբերական ազդեցություն ճնշում, որովհետեւ մենք գիտենք, թե այստեղ ինչպիսի գործընթացներ են տեղի ունեցել։ Կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարությունը գիտենք, ինչպիսի ազդեցություն ճնշումներ է իրագործել այստեղ, որպեսզի իրենց ներկայացուցիչները, իրենց դրածոները այս կամ այն կերպ արտահայտեն, այս կամ այն կերպ ներկայացված լինեն ղեկավարության մեջ։ Հարգելով ուղի ռեկտորին, հարգելով ուղի պրոֆեսոր դասախոսական անձնակազմին, մենք պետք է արձանագրենք, որ այս պահին մուտքը փակ է, այս պահին հնարավորություն չկա ուսանողը եւ դասախոսը մտնի իր գուհական տարածքը։ Դուք ինքներդ հետեւություն արեք, թե սա ինչ նպատակով է։ Նպատակը մեկն է՝ փորձել ինչ որ ձեւով արգելափակել, սահմանափակել, միջդեռ այստեղ արկա ուսանողների քանակից, երթի ընթացքից ակնհայտ որ դա չի ստացվել։ Եվ երբ շարունակվելու է, ուսանողները միանալու են, դուրն են փակելու պատուհանից, են դուրս գալու պատուհանն են փակելու մեկ այլ տեղից են դուրս գալու, եւ եթե ուսանողը երիտասարդը ցանկանա միանա որևէ պայքարին, միանշանակ միանալու։ Խնդրեմ պայքարին էլ արտահայտի ու մենք երևի շարունակենք, որովհետեւ չենք ջարդելու դռները, մենք դուրս գալու ենք։ Ձեր պատական հարգալի բարձրությունը սահմանում է
դուք ձեր պատակությունը չեք պահանջում, չեք կատարում։ Նորմը ցածր ձենոփոխ։ Ձեր պատակությունը չի ուրախ, խոսալը չի։ Ձեր ոչ մի քիչ չեմ արում։ Ձեր հետ բաշխում։ Մենք չենք դիտել ես մարդու Hey, Korte! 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 H